şerba, horoş tîn, çel bu sere hanga, uzayne bereti, bu hangat ki şerba meç, inç vurban zırıngat, bendi bes parelo, patille niçamzat. Zune galise damda, zune iş gerek ne gerek bu, zune iç nume telte, zune hekat ne patma, arza tevti derdikler, pofat kapoy hekat merit, te batıl o biçan merke, gek horret zin kakıtır, uyras kut kutur merit, verin cerman kandar kutur, uyras kut kutur merit, verin cerman kandar kutur. Դեր չես քնել։ Չի՞ որ արդեն գիշեր է։ Պապիկ, այս գրքում այնքան գեղեցիկ թիթեռներ կան, դու ամեն ինչ գիտես, ասա որտեղ են նրանք ապրում։ Քնիր թոռնիկս, հիմա ուշ է, թիթեռների մասին ես կպատմեմ վաղը, բարի գիշեր, քնիր, քնիր բալիկս։ Իսկ դու… Է, թոռնիկս, ես ծերությունից կորցրել եմ քունս։ Խեղճ պապիկ, միթե քունը կարելի է կորցնել, եթե ես կարողանայի գտնել այն… Բան սկալ է, ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց շուրս ոչ իչի փոխվում, և ես հոգնել դեմ։ Այս նկարը այնտեղ է կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։
ինձ օգնեցին թիթեռնիկները։ Ուրեմն դու կարող ես մտնել նկարի մեջ։ Ինչ բարձր է կախված նկարը։ Սա ինչ է։ Սա նկար։ Գիտեմ որ նկար է, իսկ ինչու այնտեղ արև չկա։ Որովհետև այս նկարում գիշեր է։ Գիշեր։ Իսկ այն ինչ է։ Գիշերը։ Գիշերը արևը մայր է մտնում և դուրս է գալիս լուսինը։ Գիշերը, գիշերը… Խնդրում եմ, տարինց այնտեղ ես երբեք չեմ տեսել գիշեր։ Ես կեզ ցույց կտամ գիշերվա հրաշքները։ Գիշերը երկնքում աստղերն են շողում։ Տեսնում ես։ Գիշերը թեթև սով է իջնում երկրի վրա։ Տես, աստղեր ընկնում։ Շուտ, շուտ մի բան մտածիր, անպայման կկատարվի։ Վայ, ձերու, ես ուր կորավ։ Բարի գիշեր ծերուկ, ինչ լավ է, որ օգնեցիք ես։ Ախ, եթե ես կարողանայի գտնել իմ պապիկիս քունը։ Ուրացրեց փողոքի պատրանքով, ախնջի նորդիսը շշշա։ Որ դու ախարաց շպիտով, բամ-բարա-բամ-բամ-բամ-բամ-բամ, Բարի երազներ, և ձեզ ամենքին, և ձեզ բոլորիդ, բարի լույս։ Այս ծառերն ու այս այդին։